Ուտը ջարդա, կարակոտը, էլի, ոտը, ոտը! Ամուրսարում երեկոյան վիճակը լարված էր, բնակիչներն ասում են, որ երկու օր առաջ վեց բանվոր մտել է հանք շինարարություն անելու համար, ու երբ իմացել են, որ բնակիչները գիտեն իրենց մասին, հրաժարվել են դուրս գալ։ Մենք պահանորդների միջոցով իրենց օրդորել ենք դուրս գալ, իրենք պահանորդների միջոցով մեզ փոխանցել էին, որ իբրև վախենում են, բայց երեկվա ոստիկանական մեծ ուժերի ներկայությամբ պայմաններում հետ իրենք դուրս չեկան, դա փաստում է, որ ուղղակի պատրվակ էր։ Բնակիչների կարծիքով սա մեկ ամսվա ընթացքում արված հերթական միտումնավոր քայլն է բնակիչներին զայրացնելու համար։ Ոմանք հույս ունեն, որ այդ զայրույթը պետք է այնքան բորբոքվի, որ մարդիկ անեն գործողություններ, որը հետո պետք է իրավունք տա ուշք իրարելու։ Լիդիան Արմենիա ընկերություններ կարծում է, որ երեկվա միջադեպի պատճառը իրավապահների բաց թողումն է, օրենքի բացակայությունը։ Երեկվա արհեստական աղմուկը ևս մեկ ապացույց էր, որ ճանապարհ փակողները չեն ներկայացնում համայնքը, ամեն ինչ անում են համայնքում անհարկի խժդժություններ ու բախումներ ստեղծելու համար։ Կարող ենք միայն ենթադրել, որ աղմուկը կապված է տարածքում ապօրինությունների բացահայտման ուղված գույքագրման ու դրա հնարավոր արդյունքների հետ։ Չնայած բանվորները դեռևս դուրս չեն եկել հանքից, բայց վիճակը հանգիստ է այս պահին։ Գարնի Մութաֆյան, Արնյուզի համար։